Երկրորդը այսօր նաև մեր Բաքվի բանտում գտնվող պարոն Ռուբեն Վարդանյանի ծննդյան տարեդարձն է եւ ես ոչ թե սիրավորում այլ մաղթում եմ, որ մենք պետություն ունենանք, որպեսզի տեր կանգնի իր քաղաքացիներին ամբողջական իմաստով, եթե նույնիսկ նրանք իր քաղաքացիները չեն, բայց իր հայ մարդիկ են։ Այն մարդիկ են, որոնց պատկանելությունը Հայաստանին է։ Եվ պարոն Ռուբեն Վարդանյանի շուտապույտ ազատում եմ մաղթում, ինչպես նաև իր հետ միասին բանտում գտնվող, մեր անարգանքի մեջ գտնվող, մեր բոլոր ռազմաքաղաքական ղեկավարների եւ բոլոր գերիների։ Երբեմն այս պատկերների առջև ժողովուրդ անկեղծ ձեզ խոստովանում եմ, ազորության զգացումը խեղդում է, շատ է խեղդում։ Ոչ թե որ անզոր ես մարդկայնորեն, այլ որովհետև ամոթն ու անարգանքը ինքան շատ է դառնում, որ կորցնում ես վեհությանը ու գործողությունների ծիրը, էությունն ու բովանդակությունը։ Դրա համար մի ճանապարհ կա։ Ինքներս մեզ պետք է հաղթենք ու չարիքը հեռացնենք, սուտը հեռացնենք մեր կյանքից։ Եվ նոր տուն, նոր կյանք եւ այն հոգեվոր Հայաստանի տեսիքը, որ մենք ունենք, կարողանանք կառուցել, որպեսզի աշխարհի որևէ ծագում, որևէ հայ մարդ, որևէ կերպով ոչ տառապանք ունենա, ոչ էլ անպաշտպանվածության զգացում։ Աստված զորացնի բոլորին։